Պատերազմական գործողությունների հետևանքով նյութական վնաս կրած ֆիզիկական և իրավաբանական անձանց պետական ֆինանսական աջակցության միջոցառման իրականացման նպատակով ստեղծված աշխատանքային խումբը գործում է Սոֆիա կենտրոնում, ամփոփում են ընթացիկ վիճակագրությունը։ Այս պահին դրությամբ ունենք մոտ 4600 դիմումատու, շահառուները գրանցվում են և համապատասխան անհատական գործերը ստուգում են հանձնաժողովի կողմից և համապատասխան աջակցությունը սահմանելուց հետո արդեն գումարները տրամադրում են շահառուներին։ Այս պայդրությամբ ունենք մոտ 52 շահառու, որոնք արդեն ստացել են աջակցությունը։ Ֆինանսական աջակցությունից օգտվելու համար քաղաքացիները համապատասխան փաստաթղթերով դիմում են Ստեփանակերտի Սոֆիա առևտրի կենտրոնի առաջին հարկ։ Շահառուների թիվը բավականին մեծ է։ Օրվա կտրվածքով մեզ մոտ հաճախում է մոտավոր 200 քաղաքացիներ, որից դիմում հայտնվում ենք մոտավոր 150 քաղաքացիներից։ Հիմնական խնդիրը կայանում է նրանում, որ հաճախում են թերի փաստաթղթերի ցանկով։ Մարտական գործողության մասնակցելու նպատակով ես իմ մեքենայով գնացել եմ Հադրութ, որի ընթացքում ինքնաթիռի կասետնի ռումբերի պատճառով վնասվել է մեքենան, դիմել եմ ստեղ, ստացել աջակցություն, որի համար որ շատ գոհ եմ ու շնորհակալ եմ։ Դիմումների ներկայացման գործընթացը շարունակվում է, վերջնաժամկետ սահմանված չէ։ Վեհանուշ Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, Օր Լրատվական։